Դեռ չեն հասցրել հանդարտվել նախագահական ընտրություններից հետո գրքերը, իսկ երևանցիները արդեն ստիպված են մտնել մեկ այլ պրոցեսի մեջ, որի անունն է Երևանի ավականու ընտրություններ։ Հենց այս մասին Կենթանի Մատյանում։ Առաջին հարցը, որը կուզենայի տալ մեր հյուրերին, այսօր հետևյալն է. ձեր կարծիքով այս Երևանի ավականու ընտրությունները այս տարվա, որը պետք է կայանան մայիսի 5-ին, ձեր կարծիքով դա օրգանական շարունակությունն է ազգային ժողովի անցած տարվա եւ այս տարվա նախագահական ընտրությունների շարունակությունն է, թե դա առանձին է դիտարկվում ձեր հենց քաղաքական կուսակցությունների, քաղաքական թիմերի տեսանկյունից։ Խնդրեմ։ Հայաստանցիների համար, այս պարագայում իհարկե երևանցիների համար, իմ կարծիքով այս ընտրությունները հերթական առիթն են հանդիսանալու, արտահայտելու համար, մոբիլիզացնելու համար եւ արտահայտելու համար այն ամենն, ինչ մարդկանց մեջ կա, անբավարար, ոչ լիարժեք, ոչ կազմակերպված կենսակերպի նկատմամբ։ Եվ այդ առումով ես չեմ տարբերում այս ընտրությունները որևէ այլ քաղաքական իրադարձությունից, որտեղ մեր համաերկրացիները ստեղծված իրավիճակի հանդեպ ցասումն արտահայտելու հնարավորություն կունենան։ Պարոն Ուրիխանյան, ես կուզենայի ձեզ դիմել, որովհետև ԲՀԿ-ն կոչ էր արել, ուժերին համախմբվել ԲՀԿ-ի առանցքի շուրջ, որը եւս քաղաքական կոչ է, մեծ հաշվով։ Ինչ է նշանակում, օրինակ, ԲՀԿ առանցքի շուրջ, ԲՀԿ առանցք ասածը ինչը նկատի ունեք։ Նախ մենք միշտ հայտարարել ենք, որ պատրաստ ենք համագործակցության, այդ թվում այդ հարցի շուրջ, ժողովրդի որոշակի հատվածներ ներկայացնող թերևս բոլոր քաղաքական ուժերի հետ, իհարկե սկզբունքային հակասությունների եւ համոզմունքների հակասությունների բացակայության պարագայում, ընդ որում լիարժեք հավասարության պայմաններում։ Բայց արդյոք Բարգավաճ Հայաստանը չէ, որ ունի մեկնարկային համարժեք համապատասխան հնարավորություններ, հզոր մարդկային կադրային պոտենցիալ, զանգվածի աջակցություն, օժանդակություն, վստահություն եւ վճռականություն իրականացնելու մարդու կյանքի մեջ այնպիսի իր համար տեսանելի շոշափելի փոփոխություններ, որոնք որ երևանցիների համար Երևանը կդարձնեն առավել հասանելի, առավել հարմարավետ, առավել ընդունելի, առավել գրավչական նաեւ սփյուռքահայերի համար, տուրիստների համար, առավել եկամտաբեր, ինչու ոչ, այդ դեպքում մեր պետության համար, եւ եթե կա հետ գամ խոսքի սկզբից, եթե կա ավելի օպտիմալ, ավելի օբյեկտիվ առաջարկ, ավելի օրինաչափ տրամաբանված, եկեք քննարկենք, արդյոք մեր հնչեցված միտքը բավականին adekvat չէ։ Եվ սրանումն է պատճառը, որ մենք նման հայտարարությամբ հանդես եկանք։ Գիտեք, իհարկե adekvat է, խնդիր չկա։ Դուք ասում եք, ես պարզապես ժառանգության ներկայացուցիչ այստեղ չի։ Ես փորձեմ ասեմ, որ դուք ասում եք արդյոք մենք չենք։ Հիմա իրենք նույնը կարող են ասել, արդյոք մենք չենք։ Հա, որովհետև եթե ԲՀԿ-ն հավաքել է 440 թե 60 հազար ձայն ազգային ժողովի ընտրություններին, ապա այս պահին Ռաֆի Հովհաննիսյանը հավաքել է 500 քանի հազար ձայն, հա, 60 հազար, չեմ հիշում։ Ես հիմա 500-ն անց է։ Մեկ, եւ երկրորդը, որը իմ համար ավելի կարևոր է, որովհետեւ ես դա չէի ասի, եթե հիմա դուք չասեիք, իմ համար ավելի կարևոր է, արդյոք պետք է առանցքը լինի անհատը կուսակցությունը, թե օրինակ ես կարծում եմ, որ առանցքը պետք է լինի գաղափարը, որի շուրջ համախմբվում են։ Գաղափարը տվյալ պարագայում մեկն է։ Արդյունավետ մունիցիպալ վարչարություն իրականացնելու ունակ ոչ թե մեկ անհատ, այլ մի ամբողջ ահռելի թիմ, որովհետև բոլորս շատ լավ հասկանում ենք, ինչ է իրենից ներկայացնում հատկապես մեր երկրի պես, մեր երկրի կառուցվածքն ունեցող եւ իրական իրավիճակն ունեցող հանրապետությունում Երևանի գոյությունը, որպես ինչ ասեմ, չօգտագործեմ այն արտահայտությունները, որոնք բնորոշում են չափից դուրս կենտրոնացվածությունը, ռեսուրսների ոչ համաչափ բաշխումը եւ այլն, այնուամենայնիվ որպես մայրաքաղաք, որտեղից որ սկսում է եւ ավարտվում է ամեն ինչ ցավոք սրտի։ Ես իհարկե շատ կուզենայի, որպեսզի միայն Երևանով պայմանավորված չլիներ ամբողջ հանրապետության կեցությունը, մակարդակն ու կարգավիճակը, բայց ցավոք սրտի այսօր այդպիսին է վիճակը։ Ահռելի թիմ է անհրաժեշտ, որը որ ոչ թե ժամանակավոր կացարանի հանդեպ վերաբերմունքով հանդես կգա Երևանի կառավարման ընթացքում,
եւ առհասարակ, այլ որպես մշտական բնակության վայրի հանդեպ սրտացավ վերաբերմունք դրսևորող։ Որևիցե մեկը մինչև հիմա որպես ժամանակավոր հանրակացարանի նման է վերաբերվում։ Շատ լավ հարց տվեցիք։ Այդ դեպքում ես չեմ կարողանում հասկանալ բյուջեի արկայության դեպքում ինչպես կարող է մշտական բնակության վայրի հանդեպ սեփական տան, չգիտեմ, բնակարանի օջախի հանդեպ վերաբերմունքի պես վերաբերմունք ունեցող մայրաքաղաքի հանդեպ մարդը վարչարարություն իրականացնողը պատասխանատուն չինովնիկը հանդուրժել կիսա ժանգոտած, կիսա թեքված վտանգավոր լուսալապտերային սյուներ կամ ասենք ես վերջերս ազգային ժողովում բարձրացրեցի այդ հարցը, որը մինչև հիմա պատասխան չի ստանում, նաև քաղաքապետարանի կողմից չի տրվում պատասխան։ Օրինակ Մաշտոցի պողոտա, Գրիգոր Լուսավորիչ պողոտա կենտրոնում, մայրաքաղաքի կենտրոնում հանգուցային հատվածում կարևորագույն նշանակություն ունեցող դիրք զբաղեցնող ստորգետնյա անցումը գտնվել նախնադարյան համայնական հասարակարգին վայել վիճակում։ Շնորհակալություն։ Երբ որ նշվեցին որոշակի խնդիրներ Երևան քաղաքի հետ կապված, ես ուզում եմ դրան հակառակել ուղղակի եւ ասել, թե ինչքան լայնածավալ ուղղակի աշխատանքներ են կատարել, որ չտեսնել ուղղակի չեմ պատկերացնում ինչպես կարելի է, այնպիսի քաղաքաշինական, ճարտարապետական կանաչապատում այսօր Երևան քաղաքը դարձել է ամենականաչ քաղաքներից մեկը։ Դե լավ էլի, այ կանաչապատումը մնացածի հետ գոնե համաձայն եմ, կանաչապատումը ամենականաչ։ Դա մենք չենք ասում, դա վերջերս եղել է նույն ուսումնասիրություններ, երբ որ փորձագետներն են ուսումնասիրություն կատարել։ Փորձագետները Ալմա-Աթայում եղել են, չեմ ասում Եվրոպայում։ Եկեք շարունակեմ, ես շարունակեմ։ Դուք տեսել եք, թե ինչպիսի բարեկարգում է իրականացվել։ Տարիներ շարունակ բակային տարածքներ կան, որոնք որ գտնում են բացարձակ անմխիթար վիճակում։ Որը չեք ընդունում, ասֆալտապատումը չեք ընդունում, ոռոգման արվել են աշխատանքներ, բայց կանաչապատումը մի ասեք էլի բառով։ Մի փոքր զարմանալի է նաև, որ այն քաղաքական ուժը, որ ներկայացված է Երևանի ավականու կազմում, ունի երկրորդ տեղը զբաղեցրած ավականի կազմ, իրենք պարբերաբար բարձրացնում են հարցեր, որոնք իմ կարծիքով պետք է բարձրացվեն Երևան քաղաքի ավականու։ Ոնց չբարձրացնեն, երբ որ աթոռներ եք առնում, բերում դնում մայրաքաղաքում 4 անգամ ավելի թանկ սովորական շուկայական գնից։ Ես հիշեցնում եմ, որ այդ բոլոր գնումները կատարվում են Երևանի բյուջեով։ Երևանի բյուջեն հաստատում է Երևանի ավականին, որտեղ հանրապետական խմբակցությունը մեծամասնություն է կազմում։ Եվ որտեղ այո, մեծամասնություն է կազմում, բայց դա խնդրի ուշադրություն դարձնեք, թե ինչպես է քվեարկել Բարգավաճը այդ բյուջեի հաստատմանը եւ այդ բոլոր ծախսերին։ Բյուջեի նպատակաուղղված բյուջեի հաստատումը չի նշանակում մասնավորապես թանկանոց աթոռների այդ հարցի պատասխանը կարծում եմ պարբերաբար տրվել է, որից է խնդիր չկա։ Ես կարծում եմ Երևանի ավականու գործառույթների մեջ է մտնում վերահսկել բյուջեն, պետք է գեղեցկացնել։ Չմոռանանք նաեւ, որ այդ այգիներից կամ փոքր խաղահրապարակ, որը հիմա դառել է պուրակ, ներից մեկը դա մնաց պուրակ միայն այն պահից հետո, երբ խառնվեց այդ գործին նախագահը։ Մասնավոր դեպքերից բացի նաև կարող ենք բազմաթիվ օրինակներ բերել, նույն Մալաթիա Սեբաստիան վարչական շրջանում, Շենգավիթ վարչական շրջանում, աջակցում բոլոր տեղերում, որոնք որ նոր բացվել են եւ նոր հնարավորություններ են ստեղծվել այդ վարչական շրջանի բնակիչների համար, լիիրավ իրենց հանգիստը անցկացնել իրենց վարչական շրջանում։ Կարելի է հարցնել, Շենգավիթ համայնքում կարող եք վարչական շրջանում մի նոր պուրակի իհարկե կարող ենք ասել, ցավում է որ դուք չեք հետևել։ Հələ մի հատ ասեք, ես պատասխանեմ։ Վարչական շրջանում բացվել է մեծ հանգստի գոտի, որը գտնվում է նախկին կուլտուրայի պալատի հարևանությամբ, բացվել է շատ մեծ։ Այսինքն դուք հիշում եք սրանից մի 10, 15, 20 եւ ավելի տարիներ առաջ այնտեղ ինչքան ծառ կար, հիմա ինչ կա, ինչն է բացվել։ Ծառերն կան, բարեկարգում է եղել։ 1000 տարվա այգի է։ Բարեկարգում է եղել։ Ես շատ կուզեի, որպեսզի Երևանի ծրագիրը մշակելիս քաղաքական մեծամասնությունը կամ հետագայում, չգիտեմ, ինչպես կձևավորվի, ծրագրերի մեջ չմտցնեն պարտադիր ամեն համայնքում մի երթևեկելի կամ ոչ երթևեկելի հատվածում այնպիսի փոս, որը որ կդառնա հիմնական խորհրդանիշ այդ համայնքի, ինչպես օրինակ, ասենք, Արաբկիր համայնքի մարզամերգային համալիրի այդ հատվածի նկատի ունեմ փոսը, որը որ փոս որն է, փոսել չի արդեն։ Ես կարծում եմ այնտեղ բան են սարքում։ Տրադիցիոն բան է դառել։ Այ այնպես ես մինչև այս պահը լրիվ ձեր հետ համաձայն եմ, մինչև այս պահը։ Դա շինարարություն է գնում, լայնածավալ։ Խոսքս ավարտեմ, շինարարությունը իրականացրեք այնպես, որպեսզի մարդկանց կյանքը, հատկապես մեքենա վարողների կյանքը դժոխք չդառնա։ Կարծում եմ ինձ այդ հիմա բոլոր հեռուստադիտողները, եթե իհարկե մոնտաժից հետո սահմանակը համաձայն են։ Եվ երկրորդ, շատ
մեծ արդյունավետություն կլինի, եթե մենք, դուք, այսինքն քաղաքային վարչարարները, ոչ թե ծախսեն նույն չափ գումար, օրինակ ինչպես անցած տարի ծախսել են դրոշների վրա, մեր սուրբ եռագույնի վրա, ինչքան որ ծախսել են վերելակների վրա, բոլորը գիտեն Երևան քաղաքում վերելակների վիճակը, ինչպես կարելի է շուրջ 90 միլիոնի, թե մոտավորապես թիվ եմ ասում, չափ գումար ծախսել համ դրոշների վրա, համ վերելակների վրա։ Ահա այսպիսի խնդիրներ կան, որոնց մասին խոսելու փոխարեն մենք ասում ենք, որ բարեկարգվել են առանց էդ էլ գոյություն ունեցող պուրակներ, չկա Շենգավիթ համայնքում, ես որպես Շենգավիթ համայնքի բնակիչ եմ նաև ասում, որևէ նոր, ընդգծում եմ, նոր կազմակերպված, նոր տնկված պուրակ, ծառեր, չգիտեմ եւ այլն։ Այն լոկալ բարեկարգումները, լավ եկեք մի հատ Երևանից դուրս եկեք, Երևանի բյուջեի չափ բյուջե ունեցող այլ երկրներում, չեմ ասում ավելի զարգացած, ավելի ապահով երկրներում, մի հատ տեսեք ինչա կատարում, համեմատելու բան է սա։ Ես խոսեմ արտաքին լուսավորության մասին, էլեկտրոէներգիայի պրոֆիցիտ ունեցող երկիր ենք, արտահանում եք էլեկտրոէներգիա, ժամը 12-ից անջատում եք լուսավորությունը արտաքին։ Լավ խնդիրներ կան, եկեք ընդունենք, որ բազմաթիվ խնդիրներ կան, եկեք ընդունենք, որ նոր Երևանի ժամանակաշրջան է գալիս, նոր մոտեցման, նոր վարչարարության, սրտացավ վարչարարության։ Եվ այդ նորը կարող է անել արդյունքը ընտրությունների։ Եվ հիմա դուք երբ որ ասում եք, շատ հետաքրքիր է, ես ինքս Շենգավիթի բնակիչ եմ, ծննդավայրն եմ եւ հպարտ եմ, որ Շենգավիթից եմ, եւ բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել, որ նոր կառուցված են։ Դուք ուղղակի պետք է շրջեք, ես ցավում եմ, որ դուք երբ չեք շրջում Շենգավիթով։ Ես բազմաթիվ օրինակներ կարող եմ բերել եւ տեսնել, թե ինչպիսի աշխատանքներ են կատարվել։ Եվ ոչ միայն այդտեղ, եւ ներողություն, ուղղակի ուզում եմ հասկանալ։ Իսկ ինչու չեք նշում, այդ ենթադրենք 1-2 բաց թողումներ, եթե կան, իսկ դա չի կարող չլինել, այն լայնածավալ աշխատանքների մասին, որ կատարվել է, ուղղակի զարմանալի է։ Որովհետև լայնածավալ աշխատանքները շատ լայնածավալ փողեր են ծախսվում։ Կներեք առանց փողի չի ծախսվում, բայց նորից ուզում եմ վերադառնալ, հատկապես վերջի շրջանում ճիշտ ասած անհասկանալի քաղաքական այն կառույցը, որը նորից կրկնում եմ, ունի ավականու 17 անդամ Երևան քաղաքում, բարձրացնում է այն հարցերը, որոնք բացարձակապես գտնվում են Երևանի ավականու գործունեության շրջանակում։ Հավատացած եղեք իմ անընդհատ շփումները մեր ավականու ներկայացուցիչների հետ, ֆրակցիայի ղեկավարության հետ, անընդհատ ցույց են տալիս այն մտահոգությունները, որոնք մերոնք բարձրացնում են, բայց քաղաքական մեծամասնության գոյության պարագայում Պարոն Ուրիխանյան, հիմա ես ասեմ որպես պարզապես Երևանի քաղաքացի եւ որպես լրագրող, որը հետեւել է։ Մինչ այն պահը, երբ ԲՀԿ, ես նկատի ունեմ Երևանի ավականու ֆրակցիան, խմբակցության ղեկավարը Արմանն էր, բոլորս նկատում ենք, որ ԲՀԿ-ն բարձրացնում է հարցեր եւ բավականին կոշտ է բարձրացնում այդ հարցերը։ Այն պահից հետո, իսկ դա 2010 թվականն էր, երբ նա վայր դրեց մանդատը, այդ պահից հետո ես չեմ հիշում, որ ԲՀԿ-ական որևիցե ավականու անդամ որևիցե հարց բարձրացրած լինի, որը մամուլում արծարծվել է։ Հիմա բառացիորեն 3 առաջ օրը տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ ես տեսել եմ փաստացիորեն եւ եթե կա հետաքրքրություն կարող եմ յուրաքանչյուրին ցուցադրել, կազմակերպեք մամուլով հրապարակենք, եթե այդպիսի բան կկարողանանք անել բոլոր այն խնդիրները, որոնք որ առաջ են քաշվել։ Չէ, հասկանալի է, հիմա նախընտրական շրջանը առաջ է քաշվելու։ Հիմա ինձ համար հասկանալի է ՀՀԿ-ի եւ ԲՀԿ-ի եւ ՕԵԿ-ի այս նախընտրական շատ ներողություն բոլորի քաղաքական պապուլիզմի ես դա էլ ասում եմ խոսքը գնում է եւ 13 թվականի Երևանի զարգացման ծրագրի մասին եւ երկարաժամկետ ծրագրի մասին։